Mă mică încică, ies mă tată zic al văcăită. Ավելի շատ եմ խնդրում։ Ես ուզում եմ, որ դու դաթոյց հարցնես Մարիամի տեղը։ Եթե ես քեզ ասել եմ Սոսեի հետ եղի, Սոսեին այդ բլակոտից կտրի չի նշանակում, որ առավոտից իր գում պետք է Սոսեի կողք կլինես։ Ես քեզ ասել եմ գնա, տես արա Սոսեին, այ ժամին։ Ես քո հրամանով չեմ Սոսեի հետ։ Ոնց որ Սոսեի կողքն ես, ատենց էլ պրոպիպես դուս կթռնես, լսա՞ր։